Փաշինյանն ասում է, աղքատությունը ձեր գլխում է, այդպես է։ Աղքատությունը եթե մարդու գլխում է, ո՞նց է մարդու գլխում։ Ես թոշակառու մարդ եմ։ Խելքս ինչ աշխատացնեմ վալի։ Ինձ ով գործ կտա։ Դա պետության ձեռին է, պետությունն է օգնում մարդուն։ Այն օրը վիճակագրական կենտրոնից հաղորդում կար, շատ պարզ ասավ, աղքատ վիճակ է Հայաստան։ Այս մեքենաներն մեկն է խաբվեք։ Չի ասի, որ չկա, Հայաստանի կեսից ավել աղքատ են, այս ժամանակաշրջանում իհարկե աղքատ են, 36-39 հազար դրամով, թոշակառուն ինչ անի։ Դե իհարկե վարչապետն ապետի ասի, որ չկա, մենակ ինքը չէ, բոլորն են նման բան ասում են, բայց որ կա բոլոր երկրներում, դա կպաստ է։ Չէ, ինչի չկա, եթե թոշակառուն ստանում է 30,000 դրամ, ոնց կարող աղքատություն չլինի։ 30,000 դրամով ոնց ապրի մարդը։ Իհարկե չի կարող ապրի։ Ու դա շուտվանից գալիս է երկրաշարժից հետո այս վիճակն է մեզ մոտ անընդհատ սպասում ենք նորությունների, լավ բաների, բայց տեսնում ենք, որ ոչ մի լավ բանի չենք հասնում։ Ալա նայ էլի, գնա նայ։ Սա աղքատն էլի։ Ով կաստի հարուստ։ Մեկը ասում է, մեկը չասում, ես վախելու չունեմ ու ճիշտ էլ ասում եմ։ Թող իմ ասածը տեղ հասնի, թող իմանա, որ տենց երգիր չեն պահում։ Աղքատությունը շատ է, եթե էլ ասեմ, կաշառակերությունն էլ ավելացել է հիմա։ Դե Փաշինյանի մարդկանց գլխում է։